Արի հիշենք այն պատմությունը, որ մեքենա եք տեղաշարժել։ Ես Մելն եմ եւ Նազիկն էինք։ Մեր գլխավոր մարզիչը մեզ ասեց աղջիկներ մի բան ասեմ կռնակ ենեք, բակարակ էս ավտոն շարժեք տեղից։ Նայենք իրար, ասենք էդ ի՞նչ է մեր համար, հենց երեքով։ Այդ ավտոն վերցրել ենք, դրել ենք մի կողմ, ուշքը գնացել էր մարզիչը։ Ասա խելար են ծոսոնք։ Ուտենց մեր մեքենային ճանապարհ ենք տվել, անցել ենք, ասենք մեր մարզումներին ոչ մի չի կարող իրավիճակը շատ խնդրել է, ցանկացած բան ինչը ճանապարհին խոչընդոտա, միացած վերցնում են դնում են այն կողմ աղջիկներով։ Կարելի ասել աղջիկներով։ Մենք էլ ենք զարմացել աղջիկ լինելով, այդպես բան ենք անում, ամոթել էր։ Իսկ էլ ինչ զավեշ տալի դեպքեր կհիշես։ Երբ որ գնացել ենք մրցումների, գնացել էի չեմպիոնության հույսով, բայց ցավոք պարտվեցի այդ մրցումները։ Մայրիկիս անունը ոսկե հատ է, դե կարճ ոսկին են ասում։ Այտենց նեղվեցի, լացեցի, մարզիչը Արտաշես Ներսիսյանը ասեց. «Հնչի գուլաս որ, այտենց լենականի բարբառով, ասի դե ընկեր Արտաշ եկել էի որ չեմպիոն դառնայի, արծաթ եմ վերցրել, ասեց՝ «Էլ ինչ արծաթ, տունը 100 կիլոանոց ոսկի ունես»։